Այ ժողովուրդյան, չգիտեմ, այս երկիր այդին սատանայան էր խուժել, առանց տարիքային, սեռային, ռասայական խտրականության ու տարանջատման մարդա որ տանումա, արդեն հանգիստ կշել էլ չի լինում, մտածում ես ոչ միայն քո, այլև հարևանությամբ երթևեկողների տեսանկյունից, վախենում ես, որ հանկարծ մեկը դեղի տակ չլինի, մյուսը ալկոհոլի, այն մեկին սոցիալական հոգսերը խեղտած չլինեն, բայց միևնույն է, զուր են հույսերդ։ Անցած օրերին ամբողջ ընտանիքները զգացին ասասներից ճշմարտացիությունը, դրա համար էլ մտածում եմ, որ երկրով մեկ սատանայա շրջում։ Ահա, ասենք օրը ցերեկով 15-30-ի սահմաններում, ինչ պետք է պատահած լինի Ջահել տղուն, որ այս նիսանով Երևան երաս ճանապարհին դուրս գա երթևեկելի գոտուց, բախվի երկաթե արգելապատնեշներին և էլեկտրասյանը ու գլխի վեր շրջվելով հայտնվի ճանապարհի մեջտեղում։ Ինչ է, դե իհարկե արագությունը, իսկ ինչու են բացում արագություն, հարցը թերևս ավելորդ է, որովհետև ինչպես պրակտիկ ասե հուշում, անգամ հրաշքով ողջ մնալուց հետո չեն կարողանում հոդաբաշ բացատրություն տալ այդ հանգամանքին։ Միանշանակ արագության գերազանց մլն այդ, քանի մետր է կոտրած։ Մեկը ցանր է, ասում է գազա թողում։ Տոբա ինչ անում, լրիվ Սոդոմ Հոմորն էր, այն որ ասում էի, մեկն էլ ցանր է, նկատի ունեի ուղևորին, ավելի ստույգ ուղևորուհուն, որը համատեղության կարգով նաև վարորդի մայրն էր, այն վարորդի, որը դժոխային արագություն էր զարգացրել, առանց մտածելու, որ մորն է տեղափոխում, իսկ ինչու չի մտածել, շատերը կասեն, թե ճիշտ դաստիարակություն չի ստացել, բայց ինչպես նշեցի, նրանք իրենց արարքին բացատրություն տալ չեն կարողանում, միակ պարզը այն է, որ հենց տեստում են հարթ տարածություն ու մի քիչ նորմալ ասֆալտ իրականության զգացումը կորցնում են, ու տուր որ կտաս։ Եթե միայն իրենց բան լինի, հլը կասեմ ոչինչ, բայց ցավն է նա, որ այլ մարդիկ են տուժում, տվյալ դեպքում մայրը։ Առանց խնդրելով, արագ մի քիչեք։ Մանիպուլյատոր խանչեն ուներ։ Ուրենք վրթեն։ Ահա, չգիտեմ, թե ինչ վարկած էր ներկայացնում Պարեկը, բայց հաստատ մի բան գիտեր, հենա կարերով տեսակ վթարի վերաբերյալ կարծիք հայտնող իրավապային։ Գնացեք, գտեք ու ասեք, ինչ անենք, որ այս թաթալաբազները այս օրը չընկնեն, ու մինչև դա կանեք, պարոնայք իրավասուներ, եկեք հետևենք, թե ինչպես են ուզում կյանքի վերադարձնեն մեքենան, չնայած ինչ վերադարձնեն, ուղղակի ճանապարհն էին ազատում, իսկ այս նիսանի տեղը այլևս պղնձի ու մետաղի ընդունման կետն է։ Տակից հեռու։ Չհեռանանք Արարատի մարզից, չնայած չհեռանալը որնա, այս դեպքը ևս տեղի է ունեցել նույն Երևան երաս ճանապարհին, բայց այս անգամ գիշերվա միլիոնին, այս անգամ Հյունդայի Էլանտրանա ազատավան գյուղի վարչական տարածքում բախվել երկաթե արգելապատնեշներին, առաջ ընթացել, բախվել աջ գոտում տեղադրված մեկ այլ արգելապատնեշներին և մասամբ հայտնվել ճանապարհի երթևեկելի գոտում, լրիվ դեժավյու է, չէ, ժողովուրդյան։ Վիրավորներ մեքենայի մեջ են եղել։ Ճիշտ հասկացաք, ժողովուրդյան, Հյունդայը սենց վիճակում է հայտնվել ոչ միայն բախման, այլև փրկարարների գործադրած հատուկ տեխնիկայի հետևանքով, ու էլի մեքենայում երկու մարդ է գտնվել, բայց ոչ թե մայր ու որդի, այլ երկու հասակակից երիտասարդ, 23-ամյա Արթուր Թամոյանը և 24-ամյա Գրիգոր Ներսիսյանը։ Պատմեցին, որ ինքնավթարից կար ժամանակ անց այնտեղով անցնելիս են եղել Եղեգնաձորի փրկարարները, որոնք էլ արագ հասել են օգնության ու կիրառելով հատուկ տեխնիկա մեքենայից դուրս են բերել երիտասարդներին։ Մինչ իրավապաները դեպքի վայրում աշխատանքներ էին տանում, հիվանդանոցից ահազանգ եկավ, որ վիրավորները գիտակցության չգալով մահացել են, անկեղծ ասած չզարմացա, մեքենայի վիճակը այդ մասին էր գուժում, կտրվեց ևս երկու երիտասարդի կյանքի թելը, միջդեռ դժվար բան չենք ասում, պետք է ընդամենը փորձանքին չանտեսել, միայն այդ դեպքում չես դառնա սատանու փայ։ Ու
Մի հլը էս հոս բազմությանը նայք, ինչպես ասում են, կինո են բրնել, վատ կինո, ողբերգական ավարտով կինո, իսկ իմա այս չքնաղ կատիլագին նայեք, որի առջևի մասը բացակայմա, բացակայմա ոչ թե այլ մեքենայի բախվելու հետևանքով այլ հետնյոտնին, հա-հա, ճիշտ լսեցիք, Կոտայքի մարզի Պրոշան գյուղում 42-ամյա տաթևիկին հարվածելու հետևանքով 28-ամյա Արամազդի, ով Հանրապետության նախագահի անվտանգության ծառայության աշխատակից է, կատիլակը այսօրը ընկել, ու հիմա Պրոշանցիները հավաքվել ու քննարկում էին, թե ինչը կարող էր լինել մահացու վրաերթի պատճառը, չնայած շատ գլուխ ջարդել պետ չի, հեսա ասեմ. Սի համարը այնտեղ գցած է, չկորի։ Այս ենց շիլա շպոտն ստեղծում այս դեպքերում հետաքրքրասերները, ասես չասես միևնույնը, մարդիկ իրենց հետաքրքրասիրությունը ամեն գնով պիտի բավարարեն, թեև առաջնորդվում ենք մահացածի հետևից կամ լավ կամ ոչինչ սկզբունքով, այդուհանդերձ երկու բառ ասել չեմ կարող։ Վրաերթը տեղի է ունեցել ստորգետնյա անցման մոտ, իսկ ստորգետնյա անցումն ամբողջությամբ կահավորված է լուսավորությամբ ու բավական անվտանգ է։ Հետևաբար, եթե հետիոտը անցներ ստորգետնյա անցումով, ապա ողբերգական դեպքը տեղի չէր ունենա։ Նայ, սիրուն սարքը, կար այն անցնեն էլի, նայ։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, հենա դուք էլ տեսակ, այդուհանդերձ, այս հավաքվածներից մի խեր եղավ ու մի սարսափելի պատմություն պատմեցին, որը էլի կապեցի ճակատագիր ասվածի հետ։ Պարզվում է, մահացած աղջկա հայրը մեկ տարի առաջ էլի այս վայրում վրաերթի է ենթարկվել, սակայն ողջ է մնացել։ Փաստորեն, ճակատագիրը այս ընտանիքին հետապնդել է, ինչ վերաբերում է վրաերթի ենթարկված վարորդին, ապա վերջինը փախստի չի դիմել, փորձել է օգնություն ցուցաբերել և ահազանգել է շտաբօգնություն, հետո ենթարկվել է ստապության փորձաքնության, պարզվել է, որ ստապ է, սա իմիջայլոց։ Արվածի տեղից քանի մետր է եկի մոտավորապես։ Ես այսի քոշիկ է, սի սունկ են, բայց սի պայն է։ Եսի համար է չեմի։ Տեսեք, թե պարեկը ես ինչ բարդությունները հաղթարում, մալադեց, դրա համար պետք է, որ լավ մարզական վիճակում լինեն, այլ ոչ թե թափանները իրենցից մի երկու մետր առաջ ընկած մի կերպ քարժգան, հիմա տենց բաներին լավը ուշադրություն են դարձնում, մնում է, որ ամբաղ զամբաղ չտանեն ցույց ցրելու կամ սրան նրան քաղաքական նպատակներով հետապնդելու կամ ձերբակալելու, բայց լավ, շեղվեցինք թեմայից, եկեք հասկանանք, թե ինչ ա տեղի ունեցել գիշերը 3:50-ի սահմաններում Արմավիրի մարզի Տարոնիկ Ակնալիչ ավտոճանապարհին։ Միզո 4-ը վիրավոր, գերեզմաների ճամփին է, հա։ Քանի մետր է ճամփից դուրս ծռը։ Վիրավորներին տղերք դրսում եք, չէ՞ հայտնաբերել, մահացածին էլ են դրսում հայտնաբերել։ Ահա որ է, ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, այս Ford-ը, որը ըստ դեպքի վայրում հավաքվածների վարել է 29-ամյա Դավիթ Կարապետյանը, դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել հողաթմբին և մոտ 100 մետր առաջ ընթանալով գլխի վար շրջվելով հայտնվել դաշտում, բայց սա չէր ամենասարսափելին, ամենասարսափելին այն էր, որ մեքենայում թարսի պես 5 հոգի է գտնվել, այդ թվում 2 անչափահաս, թե ինչ գործ ունեն գիշերվա միլիոնին դրսում, դա այլ պատմություն է։ Հիմա հետևանքների մասին։ Ամրագոտի չկապելու խերը։ Երեխուն ստեղ է հայտնաբերը։ 5 հոգուց մեկը տեղում մահացել էր, 53-ամյա Ալեքսան Գեղամյանը, հիվանդանոց տեղափոխված մյուս 4-ը տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել, սակայն, ինչպես հետո պարզվեց, ամենաքիչը տուժել է հենց վարորդը, ամենայն հավանականությամբ բախտը դեմից վազել է, ասացին, որ երբ պարեկները մեկնել են հիվանդանոց, նրա ստապության աստիճանը պարզելու համար բժիշկները հայտնել են, թե առաջին բուժօգնությունը ստանալուց հետո նա հեռացել է հիվանդանոցից, կարծում եմ, ինքներդ էլ հասկացաք, գիշերվա միլիոն, վարորդը լքել է հիվանդանոցը, որպեսզի ստապություն չստուգեն, իսկ արդյունքում մահացած ու 3 վիրավոր, եթե վերջնական պարզվի, որ ստապ չի եղել, նրան պետք է խստագույնս պատժել։ Ավտոմեքենայից նա ինչքան հեռու։ Տակով անց է, չէ, գազախովակի մարդին չի բախում, չի եղել, չէ՞ տղեր։ Պետք է մահացածի բոթացնա։ Ախպեր, բայց ստեղից խփել ու միանգամից թռել է, հա՞։
Ինչ եք զգում, երբ տեսնում եք այս պատկերը։ Այո, BMW-ի եւ 06-ի արկայությունը փաստում է, որ վերջապես գործ ունենք ոչ թե ինքնավթարի, այլ վթարի հետ։ Իսկ հիմք ընդունելով հանգամանքը, որ վթարված մեքենաներից մեկը սովետական տարիների վերապրուկ է, իսկ զբանը էլ պարզ էր, որ ողբերգական ավարտից խուսափել չի լինելու։ Բայց ամեն ինչի մասին հերթականությամբ։ Եվ ուրեմն, կեսօրից կես ժամ առաջ կրկին Արարատի մարզի, բայց այս անգամ Մասիս այնթափ ճանապարհին իրար են բախվում BMW-ն ու 06-ը, ու էլի թարսի պես մեքենաներից բացի վարորդներից ուղևորներ են եղել, իսկ դա նշանակում է, թե հավանականությունը, որ զոհ կլինի, բավականին մեծ էր։ Եկեք միանգամից սահմանենք, որ 06-ը գոյություն չունի, ու ինչպես երևում է, բախումն էլ ճակատային է եղել, ինչը նշանակում է, որ մեքենաներից մեկը դուրս է եկել հանդիպակարձ երթևեկելի գոտի, տվյալ դեպքում իրավապաների կարծիքն այն էր, որ դա արել է BMW X5-ը, խախտում, որի վտանգների մասին բազմիցս խոսել ենք, ներկայացրել հետևանքները, բայց ինչպես երևում է, շատերի ականջներում դեռևս բամբակներ են մտցված։ Մինչդեռ այդ հանգամանքը կյանքերը արժենում ու ներկայացվող դեպքը հենց այդպիսիներից է։ Քան անգամ ստե մայրով դեպք եղավ։ Հիմա ամենասարսափելին, վթարի հետևանքով երկու հոգի տեղում մահացել էր, երկուսն էլ մարմնական վնասվածներով տեղափոխվել Մասիս բժշկական կենտրոն։ Սա է գինը, որ վճարում ենք չլսելու, հորդորները անտեսելու, արհամարելու համար։ Հիմա եթե երկու մեքենաներն էլ ընթանային իրենց գծով, հոսենց բան չէ լինի, հո երկու ընտանիքն էլ չէր որփանա, ես չեմ հասկանում, ինչ լեզվով ձեզ հետ խոսենք, որպեսի ականջալուր լինեք, խելքի աշեցեք, ինչպես կասեր մեծ ընջիվանին։ Հետ, հետ։ Եվ վերջում ընտանեկան մի սարսափելի ողբերգության մասին։ Բավական ժամանակ է անցել ներկայացվող դեպքից, դեռանցած շաբաթ պիտի այն ներկայացնենք, սակայն ֆուտբոլի ժամի հետ կապված խնդրի պատճառով չտվեցինք։ Ինչ եմ ուզում ասել, անցել է 10 քանի օր, բայց այն հիշողությանս մեջ դաժվել է։ Ինչ են ըզգում այն ընտանիքի անդամները, որոնց մայրը, հայրն ու դուստրը մահացան, մարդու լեզուն էլ չի պտտվում այդ նախադասությունը ասել, բայց դե հիմա էդ էլ մեր գործն է։ Ինչ արած, դու էլ փրկարար, դու էլ ջրասուզակ, դու էլ պարեք, դու էլ ոստիկան ու քննիչ, դու էլ ստրտացավ քաղաքացիներ, Սևանի հիվանդանոցի բժիշկներ, բոլորը հասել են Երևան Սևան Իջևան ճանապարհի հարսնակար ռեստորանային համալիրի հարևանությամբ փոսող Հրազդան գետը, որպեսզի պարզեն, թե ինչ է ի վերջո տեղի ունեցել։ Իսկ տեղը ունեցել այն, որ Միցուբիշի Բեռնատարը դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել հանդիպակաց գոտի, բախվել կամրջի բետոնե հատվածին, կոտրել երկաթե ճաղավանդակները և, ինչպես արդեն ասացի, ընկել Հրազդան գետը։ Ստեղից հատ բան եղե։ Ուրա ջրասուզակը։ Համարները այդ հատվածում պտի լինի Երևան։ Կասեք, ինչ է մանգալիս հատուկ ջրափրկարարական ջոկատի ջրասուզակը, ինչ չէ, ժողովուրդ ջան, այլ ում, Միցուբիշի վարորդին, 69-ամյա Սարո Կարապետյանին, նրանք արդեն հասցրել էին գետից դուրս բերել վարորդի կնոջ, 61-ամյա Հասմիկ Հարությունյանի և նրանց թոռնուհու, 8-ամյա Լիկայի դիերը, այհիմա էլ են փշաքաղում տատը, պապ և թոռ։ Դուրս եկավ պրոցի, վելի հանդիպակաց։ Բախվել է ճաղավանդակների, ես հարցությունն էլ անցել։ Վայ մամաջան երեխենա։
Իվերջո մի քանի ժամ տանջվելուց հետո ջրասուզակը մեքենայի խցիկում հայտնաբերեց վարորդի մարմինը, սակայն չկարողացավ այն դուրս բերել։ Գործին խառնվեց վերամբարձ կռունկը։ Մեքենան ջրից դուրս բերվեց եւ նոր միայն հնարավոր եղավ վարորդի դին դուրս բերել խցիկից։ Թե ինչն է եղել ինքնավթարի պատճառը, նախաքնական մարմինը կպարզի։ Համենայն դեպս, դեպքի վայրում չեն բացառում վարորդի ինքնազգացողության վատացման վարկածը։ Աստվածին, ինչու ես այդքան դաժան։ Ում էին մի կտոր հաստվել այդ մարդիկ, որ սենց սարսափելի մահ տեսան։ Իսկ ինչ մեղք ուներ 8-ամյա երեխան։ Հենց այս մտքերն էին գլխովս պտտվում նկարահանումների ընթացքում, համբերություն ընտանիքի մյուս անդամներին, նրանց վիշտը հիրավի անչափելի է։ Գագիկ Շամշան, Սուրանքյուն։